Շնորհակալություն, Ազգային ժողովի հարգելի փոխնախագահ, հարգելի գործընկերներ, ուզում եմ ուղղակի հիշեցնել, որ ես նախորդ ելույթումս ասացի, որ 10 րոպեանոց ելույթների ժամանակ կոնկրետ մարդկանց եմ անդրադառնալու, ընդդիմությունը ոնց որ միշտ փախած է, միայն Թագուհի Թովմասյանն է այստեղ։ Ուզում եմ մի դրվագ պատմեմ, հարգելի գործընկերներ, որ տեղի ա ունեցել սրանից 1.5-2 ամիս առաջ։ Գործընկերներից մեկը այս ամբիոնից խոսել էր այն մասին, որ հայրենասիրության մարմնավորում Լևոն Քոչարյանի երեխաները ծնվել են ոչ Լեռնային Ղարաբաղում, ոչ էլ նույնիսկ Հայաստանում, այլ Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Սա ասվել էր առանց երեխաների անունը տալու, առանց երեխաներին որևէ կերպ թիրախավորելու։ Մի պարզ պատճառով, որտեւ երեխաները իրենք չեն որոշում որտեղ ծնվեն։ Որոշում են նրանց ծնողները, եւ երեխաներին Ամերիկայում ունենալը, կներեք, բայց քաղաքական որոշում է։ Ինչևէ, այդ ելույթից հետո Լևոն Քոչարյանը մոտենում է մեր խմբակցությանը ու խնդրում, որ ընտանիքները փոխադարձաբար չթիրախավորվեն։ Այդ արտահայտությունը մենք կամ հենց մեկը ես դրան նայում ենք ոչ թե որպես Ռոբերտ Քոչարյանի որդու, ոչ թե Հայաստան խմբակցության անդամի խնդրանք, այլ պարզապես մարդու, երիտասարդ հոր խնդրանք ու մեզ հատուկ միամիտ մարդասիրությամբ ընդունում ենք։ Այս դեպքից ուղիղ մեկ ամիս անց հայր եւ որդի Քոչարյաններին սպասարկող հայտնի տերտերի աջակիցները թիրախավորում են իմ 70-անց մորը։ Շրջափակում իմ հասցեին վիրավորական արտահայտություններ անում, ամեն կերպ սադրելով, որ սկանդալ ստանա։ Քոչարյանի բոլոր լրատվականները, անխտիր բոլոր լրատվականները վիրավորական ու ծաղրական հոդվածներ ու տեսանյութեր են պատրաստում։ Սա այն ամենն է, ինչ պետք է իմանալ ձեր խոսքի արժեքի մասին։ Փորձում եք, չէ՞, ուժեղ տղամարդու, ուժեղ տղամարդ առաջնորդի կերպար ստանալ, բայց շատ հաճախ մոռանում եք, որ ուժեղ տղամարդ լինելու համար նախ եւ առաջ տղամարդ լինել է անհրաժեշտ։ Իսկ տղամարդ լինելու համար պետք է սեփական խոսքը պահել իմանալ, սեփական խոսքի արժեքն իմանալ։ Սրա մասին գիտի յուրաքանչյուր հայ տղամարդ։ Շեշտում եմ, սրա մասին գիտի յուրաքանչյուր հայ տղամարդ։ Իհարկե հասկանում եմ, որ ժամանակին Ադրբեջանում Հեյդար Ալիևի երաշխավորագրով կոմունիստական կուսակցության անդամ դարձած Ռոբերտ Քոչարյանը գուցե այդքան էլ լավ չի հասցրել ուսումնասիրել հայ հասարակությունը, ծանոթանալ մեր հայերիս արժեքներին, սկզբունքներին, բայց ես կփորձեմ այդ բացը լրացնել։ Պարոնայք Ռոբերտ եւ Լևոն Քոչարյաններ, մենք, հայերս, բացարձակ մեծամասնությամբ քրիստոնյա ենք։ Քրիստոնեական արժեքների պղծումը քաղաքական նպատակահարմարությունից ելնելով մեզ համար անընդունելի է։ Պարոնայք Ռոբերտ եւ Լևոն Քոչարյաններ, մենք հայերս ծնողապաշտ ենք։ Մայրը մեզ համար սրբություն է։ Մենք մեր քաղաքական թշնամիների մայրերին անգամ միայն առողջություն ենք մաղթում։ Առողջություն եմ մաղթում տիկին Բելլային։ Խնդրում եմ, քանզի ներդրվել եք հայ հասարակության մեջ, բարի եղեք ապրել մեր արժեքներով։ Կամ գոնե չհարվածել այդ արժեքներին։ Ամբողջ ամիս, ամբողջ տարի, ամբողջ 5 տարի այս ամբիոնից դիմացներդ կանգնած եմ, բան ունեք ասելու, եկեք ինձ ասեք։ Ոչ թե տանս ու հաշմանդամ մորս վրա լնգուլավազ ուղարկեք։ Ուղարկելուց էլ գոնե բացատրեք, թե ինչ է ընկերասիրությունը։ Բոլորով միասին եկել են տանս վրա, հետո հեռացել, դռանս դիմաց թողնելով իրենց գաղափարակից եղբոր անշնչացած դին։ Խոսքը այն հայտնի սատկած մկան մասին է։ Անկեղծ եմ հարցնում, խի՞ էիք ձեր ընկերոջը թողել։ Վատ ընկեր էր։ Իրար հետ չէիք սերմնացու գողանում։ Իրար հետ չէիք ծակերում թաքնվում, երբ ձեզ ինձ հետ բանավեճի էին կանչում տարբեր հեռուստաալիքներում։ Ոնց կարելի է այդ աստիճանի ուրանալ ընկերությունը։ Ոնց կարելի է այդ աստիճանի ուրանալ իրար հետ անցած ճանապարհը։ Մի ուրիշ բան էլ։ Այնց լկտի արշավը, որ սկիզբ է առել, Լևոն ու Ռոբերտ Քոչարյաններին սպասարկող տարատեսակ լնգուլ ավազի կողմից, այդ արշավը շարունակվում է ցայսօր ու շարունակվում է հնարավոր ամենալկտի թիրախավորմամբ, ու այստեղ թիրախավորվում է ոչ միայն իմ անձը, այլև թիրախավորվում է կոնկրետ հանգամանք։ Հանգամանքը այդ հետևյալն է, հարգելի գործընկերներ, սրա մասին կա անհրաժեշտություն հենց այս ամբիոնից խոսելու, ինչքան էլ որ սա անձնական հարց է։ Թիրախավորվում է այն հանգամանքը, որ ես մեկն եմ այն հազարավոր կամ գուցե տասնյակ հազարավոր մարդկանցից ու ժամանակին երեխաներից, որոնց ծնողներից մեկը ժամանակին թողել է ընտանիքը, գնացել է հյուսիսային երկրներ, իսկ հետո այնտեղ արդեն կազմել է երկրորդ ընտանիք, ուրիշ ընտանիք է կազմել։ Այս հանգամանքի բերումով փորձ է արվում թիրախավորել ինձ ու կամ փորձ է արվում թիրախավորել իմ մորը։ Ես ուզում եմ ասել, որ ես որդիաբար խոնարհվում եմ բոլոր այն մայրերի առաջ, որ միայնակ են մեծացնում իրանց երեխաներին։ Ես գիտեմ, թե ինչ դժվար է դա, ու ես գիտեմ, որ կյանքում միշտ գտնվելու են երկոտանի կենդանիներ, ովքեր փորձելու են թիրախավորել ձեզ դրա համար, թիրախավորել ձեր երեխաներին դրա համար։ Դիմում եմ նաև այդ երեխաներին։ Միշտ իմացեք, որ դուք շատ ավելի ուժեղ եք, քան ինչ որ երկոտանի կենդանի, ով մշտապես ու ցանկացած պարագայում փախած է մնալու ձեզանից ու այլ ասելու բան չի ունենալու, քան դրա թիրախավորումը։ Դուք ուժեղ եք ու դուք ձեր կյանքում կկարողանաք հասնել ամեն ինչի։ Ու ես ձեզ խնդրում եմ, որ դրան հասնելուց հետո արժանի զավակ լինեք ձեր մայրերին, որոնք որ ոչինչ չեն խնայել ձեզ մեծացնելու համար, լինելով միայնակ մայր։ Խոնարհվում եմ բոլոր միայնակ մայրերի առաջ։ Շնորհակալություն։